Բարև ձեզ։ Արեմտյան Հայաստանի Պետական Հեռուստադասության եթերի լուրերը հերթական թողարկումն է։ Այսօր եթերով։ Տնտեսական ճգնաժամին պատճառով Վանի մեջ կշարունակեն փակվել գործադեղերը։ Հայաստանի տնտեսության զարգացման հերանգարը արդահանումն է։ Նիկոլ Փաշինյանը խորհրդարանին կներկայացնի կառավարության ծրագիրը։ Չինաստանը զզվելի որակեր է Թուրքիո արտաքին գործոստնախարարի հայտարարությունը ուйղուրներու համագենտրոնացման ջամբարներու մասին։ Արժույթի միջազգային հիմնադրամի նախագահը վերահաստատել է իր գանխադեսումները։ Իսրայելյան հրասայլերը սուրիական հիվանդանոցը ոչնչացուցերեն։ Ամերիկյան Միացյալ Նահանգներու օթային հարվածներուն հետևանքով Սուրիո 70 խաղաղ բնագիտ զոհվեր է։ The Australian Weekend Gladys Berejiklian-ը հայրու թեմ գադարված ցեղասպանության ժամանակ 40 բարեգամ գործընծուցեր է։ Տնտեսական ճգնաժամին պատճառով վերջին մեկ տարվա ընթացքին Վանի մեջ մոտ 1000 գործադեղ փակվել է։ Արհեստներու եւ արևտրականներու բալատներու միության դվյալներուն համաձայն 2018 թվականին Վանի մեջ 724 գործադեղ փակվել է։ Միության մեջ չգրանցված 1000 գործադեղալ փակվել է։ Արևտրական Ֆաթի Շաքարը գնշե, որ ամեն օր բարդկերը ալավելի գշատնան։ Պետությունը անդոգոս վարկ պետք է դա։ Միան այդպես կրնանք քիչ մշարունակել։ Մեկ այլ Արևտրական Նիհատ Յակուտի խոսքերով տնտեսական ճգնաժամը իր ազդեցությունը ցկած է նաև շինարարության ոլորտին վրա։ Իսկ շինություններու արևտրով զբաղվող Մեհմետ Նաջի Չիֆչին նշեր է, որ մարդիկ չեն կարողանար վաճարել գառուցված բնակարանները, ինչ ալ գասե նաև իրենց աշխատանքին վրա։ Չեն կրնար բանկերեն վարդք վերցնել, անոնք պետք է դոգոսները նվազեցնեն։ Տնտեսական ճգնաժամին բացասական հետևանքներն ճշգոհ է նաև արևտրական Նուսմեդի Այան անգնշե, որ առաջ մեկ օրվա ընթացքին կվաճարեին բաների անրաժեշտ չափը, իսկ հիմա նույն չափը կվաճարեն հազիվ մեկ շաբաթվա ընթացքին։ Արևտրականները գնշեն, որ վերջին շրջանին շատ արևտրականներ արև դուր չլալու պատճառով փակեր են իրենց խանութները։ Վարձավճարները շատ բարձր են։ Բարձր են նաև հարգերը։ Շատ ծանր օրեր են, գործ չկա, ստիպված ենք մեր խանութները փակելու, գնշեն անոնք։ Հայաստանի աբակատին տեսական զարգացումը գախված է արդահանման ավելնալեն։ Այսօր մասին իր ելույթին փետրվար 12-ին ասկային ժողովի ներկայացնելով Կառավարության 5 տարվա գործունեության ծրագիրը ըսեր է Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Անոր խոսքով Հայաստանը այստեղ ըստ էության անսահմանապակ հնարավորություններ ունի, քանի որ Հանրապետությունը Եվրասիական տնտեսական միության անդամն է, իսկ ԵԱԴՄ-ն իր հերթին ազատ արևտուրի մասին համաձայնագիրներ ունի շարք մի երկիրներու հետ, ինչպիսին են Իրանը եւ Վիետնամը, նման պայմանագիրներու աշխարհակրությունը հարաճիգային գտնլայնվի։ Հայաստանը գոգտվի GSP եւ GSP+ համագարկի արդոնություններն շարք մի արևմտյան երկիրներու հետ։ Այսպիսով Հայաստանի չօգտագործված ներուժը արդահանման հարցով հսկայական է, բարձապաներ է վարչապետը։ Ան նաև ավելացուցեր է, որ արդահանման ոլորտի կարևոր խնդիրն է հայկական արդատրանքը որակի ամենաբարձր միջազգային չափավորոշումներու համապատասխանացնելն է։ Մեր ամենամեծ խնդիրը արդահանման հարցով այսպիսի երկիր թարնալն է, որ գարդահանե բադրաստ արդատրանք, այլ ոչ թե օգտակար հանածոներ։ Բարձր տեխնոլոգիական արդատրանքի արդահանման բաժինի ավելցումը ադգարուցի մեջ առանցքային նպատակն է։ Հայկական ապրանքներու եւ ծառայություններու մրցունակությունը վճռական նշանակություն ունի այս խնդիրի լուծման համար, գգարձե Կառավարության ղեկավարը։ Ըստ Նիկոլ Փաշինյանի, սա պիտի լա Կառավարության կորձունեության հաջորդ կարևոր ուղղությունը։ Չինաստանի ժողովրդական հանրապետության պաշտոնական ներկայացուցիչ Խուա Չունինը զզվելի որակեր է Թուրքիո արտգործոստնախարարության խոսնակի հայտարարությունները Չինաստանի դարածքին ապրող ուйղուրական համանքի ներկայացուցիչներու համագենտրոնացման ջամբարներուն մասին, գգրե Ռիանովսի կորձակալությունը։ Նշենք, որ Թուրքիո արտգործոստնախարարի խոսնակ համի Աքսույը մեկնաբանելով Չինաստանի մեջ ստեղծված որոշ ջամբարները, որտեղ գբահվին մեծ թիվով ուйղուրներ, ադոնք որակեր են համագենտրոնացման ջամբարները։ Թուրքիան պահանջել էր փակել թուրքական ձագումով ուйղուրներու այդ ջամբարները։ Աքսույն ընդգծել էր, որ ջամբարներու փակման պահանջը իրենք նորեն բարձրացուցել են անգեյետք, երբ անոնց մեկուն մեջ սպանվել էր ասկոչամբ ուйղուր հայտնի Աշուխ Աբդու Ռեհիմ Հեյթ։ Չինաստանեն ոչ միան հերքեր են այս լուրը, այլև անհեթեթ համարեր են ներկայացված մեղադրանքները։ Մենք ուշադրություն դարձուցինք Թուրքիո արտգործոստնախարարի պաշտոնական ներկայացուցիչի հայտարարություններուն, ադոնք ծայրահեղ զզվելի են, ըսեր է Խուա Չունինը։
Չինական կողմը նաև ներկայացուցել է տեսանյութեր, որոնց մով գաբացուցվի, որ ուիղուր աշուղը ողջ է։ Բացի անգե, Չինաստանի մեջ ընդգծեր են, որ վերոնշյալ ճամբարները բնավ համակենտրոնացման ճամբարներ չեն և իրականության մեջ կնաբաստեն, որ որոշ ուիղուրներ հերու մնան ահաբեկչություն է և ներգրավվին հասարակության շարքերը։ Արժույթի միջազգային հիմնադրամի նախագահ Քրիստինե Լագարդը, ուշադրություն դարձնելով համաշխարհային տնտեսական սպասումներու տանտաղեցման փաստին, զգուշացուցել է, որ գուտակված ամբերը գրնան փոթորիկի պատճառ դառնալ, գհաղորդե Bloomberg-ը։ Դուբայի մեջ կազմակերպված համաշխարհային գարավարություններու կակատնաժողովին ժամանակ Լագարդը երկրի ղեկավարություններու գոչերը է պատրաստ լալու այս փոթորիկին։ Խոսքը դնդեսական լարվածություններու հավելյալ մաքսադուրքերու ավելցման, Brexit-ի գործընթացի անորոշության, չինական դնդեսության մեջ աջող անգումներու մասին է։ Ամերիկյան Միացյալ Նահանգներու և Չինաստանի մեջ արգա դնդեսական լարվածության աստեցությունը արդեն սկսեր է սկացնել տալ։ Լագարդը ընդգծեր է, որ թեր չեն գիտեր, թե ինչպես պիտի լուծեն լարվածության հարցը, բայց և այնպես կնկատեն, որ ան կսկսի ազդել արևտուրի և արժույթի վրա։ Արժույթի միջազգային հիմնադրամի նախագահը ընդգծել է, որ կառավարության և գազմագերբություններու համար փերհանդիսացող բարդքերը նույնպես մեծ վտանգներ կբարունակեն։ Երբ երկինքին շատ ամպեր են, փոթորիկի հարաճացման համար միակ անհրաժեշտ բանը գայծակն է, նշեր է ան։ Իսրայելյան հրասայլերու գրագին հետևանքով Սուրյո սահմանամերձել կունեի տրանահանքին մեջ հիվանդանոցմը և այլ թիրախներ ոչնչացվեր են, գհաղորդե Ռիանովսին, Սուրյական պետական հերուստադեսության հղումով։ Ինչպես գհաղորդե, իխբարի է հերուստալիկը թիրախը հիվանդանոցը եղեր է, որ ոչնչացվեր է արձակված քանիմը արգով։ Բացի այդ հարձակման ենթարկվեր է նաև Ջուբաթ ալ-Խաշաբի աստղատիդարանը, ինչպես նաև Թելել Դարիայի շրջանը։ Ալկունեյթրայի նահանգապետը Ռիանովսին հայտներ է, որ իսրայելյան հրասայլեր նահանգի ուղղությամբ 5 արկ արձակեր են, որոնք ինգեր են Ջուբաթ ալ-Խաշաբի անդարներու շրջանին։ Ամերիկյան Միացյալ Նահանգներու ղեկավարած միջազգային ճաշնագից ուժերու իրականացված օթային հարվածային հետևանքով Սուրյական Բաքուս գյուղին մեջ 27 փետրվարի 11-ին 70 մարդ զոհվեր է։ Գնշվի, որ բոլոր զոհերը խաղաղ բնակիչներ էին, զոհվածներուն մեջ կա 7 երեխա։ Միջազգային ճաշնագիցներու օթոնավները նոր հանցանք գործեր են, գնշվի հաղորդակրության մեջ։ Միջազգային ճաշնությունը բարբերաբար օթային հարվածներ իրականացրել Սուրյո մեջ։ Միացյալ Նահանգներն ու ճաշնագիցները Սուրյո մեջ գտնվող իսլամական բեդության թեմ կորձունեություններ գծավալ են 2014 թվականին։ Ընդ որում անոնք կգործեն առանց երկիրի իշխանություններու համաձայնության։ The Australian Weekend-ը հոտված մհրաբարագեր է ավստրալիո նոր հարավային Ուելս նահանգի վարչապետ Գլեդիս Բերեջիկլյանին մասին, ինչը հարաճ կմղե նոր հարավային Ուելս նահանգի վարչապետ Գլեդիս Բերեջիկլյանին, վերնակիրով հոտվածի մեջ կնշվի, որ 1915 թվականին հայերու թեմ կատարված ցեղասպանությունեն հետո Գլեդիս Բերեջիկլյանի դադիկներն ու բաբիկները որբացեր են։ Անոնց նախնիներու թիմացկանության մասին գվգայ է անոնց ընտանիքի պատմությունը։ Վարչապետի խոսքով 1915 թվականին հայերու թեմ կատարված ցեղասպանությունեն հետո Գլեդիս Բերեջիկլյանի դադիկներն ու բաբիկները որբացեր են։ Գկրե Թերթը նշելով, որ Բերեջիկլյանի 40 բարեկամները մահացել են հայերու թեմ կատարված ցեղասպանության ժամանակ։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Լերանե հայլավոր հարց։Սահոլովակի ամբողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայքեչեն։
Մնացեք խաղաղությամբ։